որքանով հավասար են մարդիկ երկրում, որքանով կարողանում են մասնակցել իրենց վերաբերյալ որոշումների կայացմանը, այդքանով պետությունը ավելի բարեկեցիկ է, այդքանով պետությունը ավելի զարգացած է, այդքանով ամեն անդամ հասարակության կարողանում է իրացնել իր իրավունքները։ Հիմա որ կարդում ենք մեր այսօրվա զրույցի վերնագիրը, արդյոք տղամարդկանց աշխարհ է սա ձեր կարծիքով, ուզում շատ հանգիստ մենք զրուցենք դրա մասին, հասկանանք ինչ ենք հասկանում տղամարդկանց աշխարհ ասելով և ինչ ենք հասկանում օրինակ կանանց համար այդ աշխարհը ինչպիսին է։ Ով ամենց ամենահամարձակը խոսի հիմա։ Այսինքն ոնց տղամարդկանց աշխարհ։ Արդյոք սա տղամարդկանց աշխարհ է։ Խաղի կանոնները ինչպիսին են մեր հասարակության մեջ։ Արդյոք կանայք և տղամարդիկ հավասար են, կարողանում են հավասար ներկանալ հասարակության տարբեր շերտերում, սկսած քաղաքական միջավայրներից, վերջացրած աշխատաշուկայում, և արդյոք այդ կանոնները մեզ համար ապահով միջավայր են ստեղծում որպես կին։ Ինչ կանել փորձում ենք դա իրականացվի լրիվ, ասենք, տոկոսային մեծ կարգով, բայց դա էլի չի լինում, որովհետև ես չգիտեմ, մեր հայ կանայք են թույլ, չեն փորձում իրենց, ասենք, իրենց, ոնց ասեմ, իրավունքները պաշտպանեն, իրանց իրավունքներին տեղ կանգնեն, ես չգիտեմ, երևի դա է պատճառը, որ հայ կինը եկել է դարերով հեզիկ, նազիկ, ու մինչև հիմա ճիշտ է, սերունդը փոխվել է, ես բան չունեմ ասելու, ես հպարտանում եմ ես սերունդով, լուրջ եմ ասում։ Բայց շատ ուրախ եմ, որտեղ շատ քիչ մեծ ազատներ կան, որտեղ ես շատ եմ շփվում, ասենք, այս սերունդի երեխեքի հետ, ես ասեմ, որ Արմավիրի կանանց միության նախագահն եմ, ես իրոք հպարտանում եմ, որ այս սերունդը կարողանում է այդ, որ ասում ենք իրենց դերն ու նշանակությունը հասկանան, այս սերունդը հասկանում է, ու դրա համար ես շատ հպարտ եմ։ Շատ ուրախ եմ, այսինքն սերնդային փոփոխությունը տեղի հստակ տեսնում եք։ Հա, տեսնում եմ։ Նաև ձեր ներդրած աշխատանքն է, եթե դուք իրավունքների ոլորտում եղել եք։ Ես քեզ չեմ կարծում, որ հենց պարտադիր է, որ կին ու տղամարդ լրիվ լիարժեք հավասարապես լինեն ոլորտներում, որովհետև ես գիտեմ, որ ի սկզբանե հայ կնոջ դերը ազգապահպանության մեջ մեծ-մեծ նշանակություն ունի, որովհետև եթե կինը շատ-շատ-շատ ներգրավի տղամարդկային գործերով, արդեն շատ մի բան կթերանատունը, մյուս-մյուս բաները, ինձ թվում է, այն հիմնական կորիզի հետ կապված կանանց դերը այդտեղ է ազգապահպանության ձեր կարծիքի համար։ Բայց ես համաձայն չեմ։ Ես համաձայն չեմ։ Խնդրեմ, պետք է հավասար լինի։ Չէ, հավասար չի լինի, որովհետև ոչինչ հավասար չի բնության մեջ։ Գեորգ, ես չգիտեմ, իշխանություն չէ, բայց իմ կարծիքով պիտի հավասար լինի։ Ես ինքս եւ անձնական եւ մասնագիտական միշտ հետազոտության մեջ եմ ինձ այդ թեմայով, երկողմանի հարցերին, խնդիրներին, և տեսնում շատ խնդիրներ, փորձում հասկանալ արմատները, ընթացող է փուլերը, որ ինչ է տանում, ինչու է այդպես, ինչպես ենք դաս տիրակում մեր աղջիկ երեխաներին, տղաներին, ինչպես են իրանք շփվում, ինչպես ենք մենք նպաստում այդ ամեն ինչին, շատ բարդ ու խճճված է ամեն ինչ, այդքան պարզ չի, որովհետև գնում ես նրան պաշտպանելու, հետո էլ մի սխնարկալի ասում, բա ես էլ եմ ուզում, բա ինքն էլ այնտես, տեղի էս խնդիրը կա, հեն խնդիրը կա, ամեն ինչ շատ հող կապակցված է ու ինչ-որ բան խախտված է, ուստեղ պետք է շատ գիտակցվածություն իմ կարծիքով, կրթություն, իմ համար ամեն ինչ կրթության խնդիր է, որովհետև ես տեսնում եմ բոլոր ոլորտներում, և կանանց, և տղամարդկանց համար, սկսած
անձնային հիգենայից, սևադաստիրակությունից, միջանձնային հարաբերությունների դաստիրակությունից, որպես քաղաքացի լինելու է դաստիրակությունի շատ թերինք, շատ, բայց կարծում ենք մեր պատմությունը, նոր մենք ինչ կամայք ենք ունեցել, նենց չի էլ է, որ մենք տենց խեղճու կրակ ենք եղել, հա հեզիկ, նազիկ, տենց լավ կերպարներ ենք, բայց մի քիչ էլ ռոմանտիկ ենք էլի, տենց մեզ թվում է, դա տենց համեստ խելոք սուսուփուսկին ենք եղել, չէ, մենք միշտ էլ մեր խոսքը ունեցել ենք, ասել ենք մեր խոսքը, բայց մենք ունեցել ենք նաև այդ դմանը, էլի, այդ, չգիտեմ, ասելու ձևը, մեր ձևը, հայի ձևը, հիմա, չգիտեմ, տղամարդիկ դա ոնց են ընկալել, ինչ են արելու, ինչ են բերել, հասցրել, ցավոք այսօր հենց այդ կրթության բացի պատճառով մեզ ճիշտ չեն ընկալում, թվում է, թե կռիվ է գնում, բանի, իշխանության, դերի, դիրքի, բայց նայում ես խորը կինը բնույթով եմ, որ ասում է, ստարի չսկի սլաժել ես, տղամարդը պետք է պաշտպանի, պետք է գնա, չգինեմ, որսի, պետք է գնա տունը բերի պահի, և կինը պետք է լիներ այդ բանում, քարանձավում, ոճախում, պաշտպանել, երեխան ունենալ, պաշտպանել, բայց հիմա կյանքը փոխվել է, հիմա հավասարապես պետք է աշխատանք գտնել, աշխատել, երեխաներ դաստիարակել, երեխա պահել, այսինքն դերային բաշխումն էլ է փոխվել, փոխհարաբերությունների այդ հոգեբանական շատ նրբություններ էլ է փոխվել, իսկ ստեղ ամենամեծ խնդիրը ես կներեք շատ չեմ ուզում խոսեմ, ես տեսնում եմ իրար ընդառաջ չգնալու և չխոսելու, իրար ճանաչելու, մարդիկ իրար հետ շփում են, ապրում են կամ փոխհարաբերվում են բոլոր մակարդակներում, բայց չեն լսում իրար, չգիտեն ինչ ա ուզում, ոնց դու ուզում ես, ինչ-որ բան, չէ, դու իրավունք ես ուզես, մենք մեր աղջիկ երեխաներին է, երբեք չեն հարցնում, իսկ դու ինչ ես ուզում, չէ, ասում ենք, դու պետք է սենց անես, սենց անես, սենց անես, աղբորդ պատիվը, հորդ պատիվին պատիվը, սենց պահես, սիրահարվել ես, հա, մեջը պահի հանգարժվաշ մեջ սերընդհանրապես թավուտ է։ Մենք երևի թե հենց բարոյականության կոնցեպտը չգիտենք ինչ է, իմ համար անբարոյականությունը իրար չլսելը, իրար անձը չսիրելը, իրար չգնահատելը, հոգ չտանել, այդ անբարոյականությունը թե չէ։ Շնորհակալություն շատ շատ կարևոր կարծիքի համար, իսկապես մեր հիմնական խնդիրներից մեկը կոմունիկացիան է։ Ցանկացած բռնության մշակույթ և բռնի հարաբերություն դա երազանքների փլուզում է։ Բոլորս մենք իհարկե տարբեր ենք, բոլորս, տարբեր երազանքներ ունենք, մեկը սիրում է տանը մնալ, երեխաներին խնամել, ինչը շատ ընդունելի և բարի ցանկություն է, մյուսը ուզում է առաջ գնալ իր մասնագիտության մեջ, հետազոտել որպես գիտնական, հետազոտել միջավայրը, հասարակությունը, տարբեր պրոցեսներ, ուզում է դառնալ օրինակ շատ հաջողված սոցիոլոգ, և այդտեղ պիտի մենք իրար աջակցենք, անկախ սեռից, անկախ տարածքից, որտեղ ենք մենք ապրում, այն մյուսը շատ խարիզմատիկ բնավորություն ունի և ուզում եմ մասնակցել կառավարմանը երկրի և նրան ևս պետք է աջակցենք, եկանք եզրակացության, որ կարևորը կոմունիկացիան է, որ կարողանանք միմյանց լսել, միմյանց ընդառաջ գնալ և հասկանալ, ով ինչ կարիք ունի հասարակության մեջ։ Եթե հասարակությունը շատ կարծրատիպային է և շարժվում է միմյան կարծրատիպերով, ինքը բնականաբար կսահմանափակի բոլորի ցանկություններն ու կարիքները։ Այդ դեպքում տղամարդուն կվերապահի տվյալ դիրքը, որ ինքը պետք է զբաղվի հանրային գործերով, կառավարման համակարգով, գնա պատերազմի, գնա բերի ավար, գնա բերի պահի ընտանիքը, սոցիալական բոլոր բաները, դերերը իրեն կբաշխի, սահմանափակելով նաև տղամարդուն ստեղծագործական կյանքում։ Դուք որ հիմա ասենք դիտարկեք, գենդերային խնդիրը չի վերաբերում միայն կանանց, գենդերային խնդիրը նաև վերաբերում է տղամարդկանց, օրինակ այն տղամարդկանց, որոնք շատ սիրում են երեխաներին և ուզում են խնամել երեխաներին, օրինակ մանկապարտեզներ, մենք մի մանկապարտեզի դայակ չենք ունենա այդ տղամարդ, որը իսկապես կարող է ունեի այդ ցանկությունը, նույնը և կանանց, մենք չենք կարողանա տալ հնարավորություն այն կանանց, որոնք ունեն օրինակ գիտնական դառնալու ցանկություն, օրինակ քաղաքական գործիչ դառնալու ցանկություն, եթե մենք դիտարկում ենք քաղաքական դաշտը, ովքեր են ավելի շատ պիտակավորվում, տղամարդիկ ինչ հիմարություն ասես կարող է դուրս տա, բայց որևէ բան չեք տեսնի, նրա գենդերային ինքնությանը վերաբերող, ասենք տղամարդ ես, չես ամաչում, տենց բան ես ասում, չէ, սեքսիստական վերաբերմունք, հա, կանանց նկատմամբ միայն,
ասեն, կինը իրան թույլ կտա այդպես պահի օրինակ ցույցերում։ Հենց հիմա էլ որ տեսնում ենք ցույցերն իրականացվում, ովքեր են թիրախավորվում, կանայք են հիմնականում թիրախավորվում, որոնք կարող են մի քիչ ավելի ագրեսիվ վարկ դրսևորեն։ Տղամարդիկ ինչ անեն, նույնիսկ մարդ են ծեցում, ասում են, տեսեք ինչ քաչ տղա էր, գնաց իր իրավունքները պաշտպանեց, բան արեց, հրեց, բրթեց, գնաց նստեց, բանտնել է պայքարի տեղ։ Կնոջ համար այդ վարկը փաստացի անընդունելի է դիտարկվում, և կանայք թիրախավորվում են որպես գործիչներ, հանրային տարածքում պահող ինչ-որ վարկ դրսևորողներ եւ այլն։ Այնինչ մենք պետք է դիտարկենք, ինչը որտեղ է ցանկանը սկիզբը։ Իսկ հիմքը չէ՞ հասկացվի, որտեղ է ցա։ Հիմքը գալիս է սոցիալական դերերից, որոնք մենք տալիս ենք, այսինքն գենդերային կարծրատիպերից, որոնք մենք տալիս ենք կանանց եւ իրենց ամրագրում ենք, որ կինը պիտի պահի դա, այո։ Սկսած ընտանեկան դաստիարակությունից, սկսած նաև կրթական համակարգից, որտեղ մենք նույնիսկ բազմաթիվ հետազոտություններ կան, երբ դիտարկում ես, թե ինչպես է ձևավորվում աղջիկ երեխան, տեսնում ես, որ դասագրքերից սկսած մենք ունենք խտրականություն։ Մենք ունենք դերեր հստակ, երբ դիտարկում ենք առաջին դասարանի դասագրքերը, տեսնում ենք, որ աղջիկ երեխան խոհանոցում օգնում է մայրիկին, տղա երեխան այնտեղ ինչ-որ լրջագույն նաև խաղ է անում, իրավունք ունի խաղալու մեքենայով օրինակ։ Աղջիկ երեխային կարծես միանգամից դնում ես այն սոցիալական դիրքի մեջ, որը ինքը պարտավոր է որպես կին եւ մայր իրացնել։ Նույնի շարունակությունը նույն դեպքերում տեսնենք, օրինակ, մաթեմատիկական խնդիրների մեջ, չէ՞, երբ օրինակ մայրիկը մեկ ժամում պատրաստեց այսքան թվով կարկանդակ, իսկ հայրիկը չգիտեմ այսքան կիլոմետր հեռավորություն եւ այլն։ Այսքան հեծանիվ քշեց, օրինակ։ Օրինակ։ Կարծես կինը չի կարող։ Խնդիրներն են, նույնիսկ անդադներ դեպի մեջ հստակ։ Բայց այստեղ կան նաեւ ֆիզիոլոգիական առանձնահատկություններ, որոնք մենք չենք կարող բնականաբար ես ընդունում եմ եւ դա հաշվի պետք է առնե, որ կանայք եւ տղամարդի ֆիզիոլոգիապես տարբեր են, բայց մենք այդ տարբերության հետ միասին մենք պետք է հաշվի առնենք, որ հասարակության, հասարակական կյանքին մասնակցելու եւ այդ բարիկից օգտվելու տեսանկյունից կանայք եւ տղամարդիկ պիտի ունենան հավասար հնարավորություններ եւ հավասար իրավունքներ։ Եվ դա է այն շարժիչ ուժը, որը փոփոխություն պիտի բերի հասարակության մեջ, մեզ լիարժեք զգալու, մեզ թերագնահատված չզգալու։ Նույնիսկ եթե մենք դիտարկում ենք գիտական պոտենցիալում կանանց մասնակցության դերը, տեսնում ենք, որ կրթության մեջ աղջիկները շատ հաջողակ են, ավելի խելացի, շատ արագ են կարողանում ըմբռնել, նույնիսկ շատ հաճախ, որ ես նույնիսկ իմ աղջիկներին եմ հարցնում, ասում են, հա, մենք օգնում ենք տղաներին, որտեղ տանը արել էինք, նաև ավելի աշխատասեր են, տանը նստում են, անում են ինչ-որ բան, տալիս ենք իրանք, որ կարողանան քննության տակից դուրս գալ, կոպիտ ասած, ու տեսնում ես, որ, հա, ասում եմ, բայց ես ինքս եմ ուղում, ասում եմ, բայց վաղը ինքը լինելու է կառավարիչը մեր ընդունված համակարգում, դու ենթական, ու դու ստացվում ա, որ դու անվորակ եւ կիսա պատրաստ կառավարիչ ես տալիս մեզ, հա, դու օգնում ես, որ այդ անարդար համակարգի իրավիճակը զարգանա, դեռևս մենք չենք հաղթահարել այդ վիճակը, որ հենց դու գնաս եւ կառավարես, փաստորեն ստացվում է, որ կառավարչին հնարավորություններ տրված անձին, որ արդեն իսկ արտոնություն ունի լինելու կառավարիչ, տալիս ես թերի գիտելիքների հնարավորություն։ Բայց հիմա մենք տեսնում ենք, որ նաև աղջիկները գալով հասնելով ինչ-որ դիրքի, ասենք ավարտում են մագիստրատուրան, հոպ, կանգնում է իրանց զարգացումը։ Երբ դիտարկում ենք թվերով, տեսնում ենք, որ գիտությունների թեկնածուներ, դոկտորներ, առավել ևս ակադեմիկոսներ եւ արդեն կրթության համակարգում բավական լուրջ դիրքերի հասած կանայք ավելի քիչ են դառնում։ Ինչն է ձեր կարծիքով պատճառը, որ մենք ունենում ենք այդ թափանցիկ առաստաղի դոմինանտության հարցնել առաստաղ, երբ նորից գալիս ենք ընտանիքի երեխա, դաստիարակություն, մեծացնել, այդ ամեն ինչն էլ ու սենց գումարում ես
խանգարում են էլ էլ չէ։ Հա, հետո տանի շուտիներն էլ չեն թողում էլի, ասենք աշխատելու, ասենք սովորում ես, ճիշտ է, մեծ գումարներ ես տրամադրում, որ սովորես ինչ որ մագիստրատուրա, ամուսնանում ես, ամեն ինչ ինքը սահմանափակում է, ընտանիք, տուն, ճաշ է։ Ոչ միայն աշխատանք էլ ընդհանրապես չեն թողում։ Ես առավոտ զանգահարել եմ մեկին, որ հրավիրեմ գա ինձ հետ, ասում է կներես տիկին Լաուրա, ամուսինս թույլ չի տալիս ընդհանրապես նման տեղեր, թե դա ինչ ձեր վերասա է, ես չգիտեմ, ասենք մենակ խանութ, ասենք հիմա չեմ գտնում, պետքա գինու ու տղամարդը գոնե հավասար դիրքում ինչեմ, ասում եսի ինչեր, բայց գոնե ինչ-որ արգելքներ չհանդիսանան ամեն ինչին, ասենք գինը հոբրնավոր չի իմ կարծիքով, պետքա ասենք ազատություն լինի։ Դա կինն է մեղավոր, որ ինքն է իրան բռնակալ սարքում, համաձայնը մարտես, այնքան հանգիստ ասեց, որ ինքը համաձայն, ամուսինը թույլ չի տալիս, ու վсё, ինքը արդեն այդ այդ պայմանին ինքը համաձայն է, հարմարվել է արդեն ինքը, ու վերջ, ինքը չպետք է աշխատի ընդհանրապես, տանից էլ ամուսնու հետ պետք է դուրս գա ինչ-որտեղ գաղտնի։ Ես էլ չեմ ասում, փորձում են կանայք այդպես խուսափողական դիրք են այսպես ասած ստեղծում այլ կոնֆլիկտային իրավիճակներից խուսափելու համար, քանի որ նման անհամաձայնությունը, ըմբոստությունը հաճախ ընտանիքներում ոչ առողջ մտնոլորտ է ըստ իրենց, հա, ձևակերպումը ստեղծում ու խուսափելով այդ կռիվներից, ավելորդ խոսակցություններից փորձում են համաձայնել ամուսնու կարծիքին, հա, այդպես անենք, որ հանկարծ որևէ մեր տանից ձայն դուրս չգա, մեր հարաբերությունները չփչանան, այսպես հիմնականում այդ խոչընդոտները դնելու չլինելու համար։ Հիմա ինչ ենք, անհավասար հարաբերություն ենք, չէ՞, փաստորեն ունենում ընտանիքում, տղամարդու դոմինանտություն, որը իր պատկերացումները տարածում է կնոջ վրա, եւ կնոջ ստորադաս իրավիճակ, երբ նա փորձում է համակերպել։ Հիմա տղամարդուն եմ հարց տալու, կներեք իհարկե, որ ձեզ ներքաշում եմ, կարողա ձեր կամքից դուրս է, բայց իսկապես, եթե չգիտեմ, հիմա ընտանիք ունեք, թե չունեք, չունեք, ամեն չէ, վախենալու բան չի կա, դա ավելի լավ, ավելի ավելի լավ, այս զրույցը մեզ ավելի կարևոր կլինի։ Հիմա հարց ձեզ, եթե վաղը ձեր ընտանիքում, ձեր զուգընկերուհին կամ հիմա էլ ձեր ընկերուհին ասում է, որ ինքը ուզում է գնալ ինչ-որ տեղ, ինչպես եք դուք վերաբերվում այդ հարցին? Օրինակ, դուք կասեք, թե իմ հետ կգնաս իմ ուղեկցությամբ, թե կվստահեք իրան, կասեք դու գնա հանգիստ, թե երրորդ ճանապարհը կլինի, կասեք արի բան անենք, մի հատ զրուցենք, հասկանանք ուր ես գնում, այդ ինչ տեղ է, ինչի համար ես գնում, հա, որ մի ճանապարհն է, անպայման հաշվետու պիտի լինի, այդ պարտադիր պայման է, զրույցի միջոցով, հիմա հաշվետվությունը վատ չենք վերաբերվում, նայում ենք տեղեկացված լինել ուրագն։ Փոխադարձ վստահության հարց կա, գլխավորը դա է, որտեղ իմ հետ էլ ամենօրյա տենց բաների հետ բախվում եմ, բայց հետո գալիս եմ նրան, որ ես այս ինչ տեղը պետք չի հարցնել, որտեղ վստահ եմ, որ ես աջակցություն ունեմ, չեմ բախվի դրան։ Եվ այստեղ վստահության հարցն է ընդհանրապես։ Շատ լավ։ Այդ չի խանգարում, ինքն էլ այդ աղջկան ասի, ես գնում եմ այստեղ։ Այդ հարցը, երկրորդ հարցը դա է ուզում ասել, երկրորդ հարցը ես էի ուզում տալ, արդեն իրա դիրքերից, արդյոք դուք ուր որ գնում եք, իրան տեղեկացնում եք կամ քննարկում եք իրա հետ, կամ կքննարկեք, հիմա չգիտեմ, ունեք ընկերուհի, չունեք, ինչա, հա, հարցը հարաբերության մասին պատկերացումն է, արդյոք դուք եվս իրեն ասում եք, օրինակ, գիտես, ես գնալու եմ այսինչ տեղը, տեղը կացված եղի, կամ հետաքրքիր է, ինչ ես կարծում դրա մասին։ Հա, եթե իրան հետաքրքրում, այսինքն, եթե հետաքրքրությունը առաջացել է իրան, ինչ հետաքրքրությունը բանանելու համար։ Մյուս հարցը, արդյոք կանայք նույն կերպ, նույն քանակով հետաքրքրված են, թե ուր է գնում տղամարդը, որքան տղամարդը հետաքրքրված է կնոջ տեղաշարժի մասին։ Չէ, կանանց պարապության հետևանքներն է, ինչ որտեղ շատ-շատ են հետաքրքրում տղամարդկանց։ Կանայք են ավելի շատ հետաքրքրված։ Կանայք են ավելի շատ հետաքրքրված, քան հետաքրքրված են, բայց վախենում են արտահայտվել։ Կարա լինի, ինչ որ
Օրինակ ամեն մեկս անձնական մեր կյանքից խոսեմ, չեմ ասում բացեք ում հանդեպ ինչ ոն։ Ես ասում եմ, ես չեմ կարող։ Դուք հարցնում եք։ Ես հարցնում եմ, ասենք ավելի լավա, գիտես ինքը ասի, ես ինչ տեղն եմ, ես ասենք ոչ զանգեմ, ոչ ինչ անեմ, ստացնեմ, ավելի հանգիստ ես կլինեմ, քանի ասենք ինչ որ բաներ, կասկածներ, ես ու գնաց, ինչի ոնց, չգիտեմ։ Ավելի լավա ես նախապատված լինեմ, միան հանգիստ ունեմ, միան գործելով։ Շատ։ Աղջիկներ, դուք ինչ եք կարծում։ Դուք ինչ եք կարծում։ Տեղեկացված լինելը միշտ ավելի ապահով է եւ ներքին մտքերի եւ անձի վերաբերալ ապահովության տեսանկյունից, չէ՞, իրականում։ Ես էլ եմ համաձայն այդ փաստին, որ փոխադարձ առաջին, փոխադարձ հարգանքն վստահությունն է, մեկը միշտ նկատի։ Երկրորդը էլի վստահությունը, ասենք ավելի շատ հարգանքի նշան է այդ ինք արտիկով, ասենք որ մեկը մյուսին հարգում սիրում է։ Ասենք չեմ ասում, խոսքի հաստատ ինչքան էլ ամուսինը լինի վստահի, ասենք դա հարգանքի նշան է։ Ասենք ցանկացած նորմալ կինը հաստատյան ավելորդություն ցույց չի տա, ասենք ես ասեմ գնում եմ խանութ, ասենք տեղյակ պիտի լինի, չէ՞, ամուսնե գնում եմ խանութ, ու վերջ։ Ասենք դա իմ համար նորմալ բան է, ասենք տեղեկացված լինելը շատ լավ բան է, ասենք ես չեմ գտնում որ խոսքի ճիշտ է, որոշ տեղեր տղամարդներ պիտի թողեն կնոջը ազատության մեջ, բայց դա ասենք իմ կարծիքով տեղյակ լինելը շատ լավ է։ Միևնույնն է, մինչև վերջ անկեղծ չեն լինում։ Դե տղամարդիկ մի անգամ բնականաբար անկեղծ են լինում։ Իսկ ինչու բնականաբար։ Չգիտեմ։ Ինչ ենք մենք դա բնական համարում։ Դա հավասարություն չի, դա ոչ բաց ամբողջ ընկերոջի կարևոր ուղիներ դա հենց մեր ընտանիքներից է նաև գալիս, օրինակ երբ ընտանիքում տղա երեխան ասում է ես դուրս եմ գալիս, որևէ հարցադրումներ ուր ես գնում, երբ կվերադառնաս, չի լինում, իհարկե դեր բացառություն լինում է, հարաբերական է, հա, բայց երբ աղջիկն է տանից դուրս գալիս, պետք է հստակ զեկույցի, թե ուր է գնում, ինչ հետ է գնում, այո, մինչև այսինչ ժամը պետք է արդեն տանը լինի, այսինքն դեռևս փոքր տարիքից մեր ընտանիքներում այդպես է լինում, ու երևի հենց դա է նաև մեր մեջ հասարակության մեջ ընդունված, որ տղաներին շատ հարցախոս չեն կանում ու չեն փորձում հետաքրքրվել։ Տղան ոնց էլ իրավունք ունի էլի, թեկուզ հիշեր է, նա տղա է, բայց աղջիկը մութն ընկել է, այ քեզ պանես ուր է։ Ես մի բան ասեմ, էլի, այս ամեն ինչը ասենք սիրուն ավան, դեն սիրահարվում են բան, հա ես քեզ հաշվետու եմ աղջիկների իրար հետ, հա ես ընկեր ունեմ, ես իրան հա պտի ասեմ ամեն ինչ, եմ ընկերներ իրան ընկերների մոտ, հա ես ընկերուհի ունեմ բան, ինքնից ամեն ինչ ասում ավան, ու իրանց համար դա համով ա սիրուն ա, բայց հենց գալիս ա միջին տարիքը, ու ես աշխատում եմ այդ տարիքի հատկապես կանանց հետ, եվ երեխաների հետ տեսնում եմ ինչքան խնդիրներ առաջացրել։ Իրանք չունեն անձնական սահման, խախտված է լավի, ինքը կորցրել է իր եսը, չունի, ու այդ ոչ մեկին չի երջանկացնում, ոչ մի կողմին դա ձեռնտու չի, ոչ մի ձևով, կորել է, այն ամեն ինչը կորել է, գնացել է, ու մնացել է տխուր ու դաժան իրականությունը, ու այդ ժամանակ դու դրավի գնա հետ սովորացրու, քանդի, որ գիտես, ախար հենց այդ ժամանակվանից դու պետք է հասկանաք, որ ես ունեմ իմ անձը, դու ունես քո անձը, մենք կարող ենք նույնիսկ թույլ տալ իրար այդ ազատությունը, էլի վստահելով, էլի իրար, բայց պետք է հարգենք այդ անձնական սահմանը, այդ մշակույթը չունենք մենք, կապ չունի, դու կապ չունի, ինչ ես ուզում, ինչ ես ուզում, ես ներխուժում եմ քո անձնական սահման, դու ներխուժում ես, որովհետև ես այդպես եմ որոշել, ես այդպես եմ ուզում, ու նեվրոզներ, առողջական այսքան խնդիր, որ մեր կանայք շատ-շատ ունեն զսպված հույզեր, այսքան վահանաձև գեղձի խնդիրները ես կապում եմ բոլոր այս զսպված հույզերի հետ, որովհետև եթե դու ունես հույզեր, ուրեմն դու բարոյական չես, եթե դու այսպիսին ես, որ միանգամից կարծա պիտակավորումը կանանց նկատմամբ ու շատ ցավալի բան է, բայց նույն կանայք դաստիարակում են էլի հետագայի այդպես ոչ առողջ
երեխաներ աղջիկ։ Ես համաձայն եմ, շատ ցավալի է ու մշտապես այդ բանը կա, չէ՞, արդարացումը։ Ես չէ՞ որ այդպես եմ ապրել։ Ինձ ինչ է եղել, որ ինքը չի վերագնահատում իր վիճակը, որ իրեն շատ բան է եղել, շատ կյանքը չենք թողում իրանց կյանքն ապրեն։ Կորչում ենք իրանցից այդ էմոցիոնալ կախվածությունը։ Ամուսինը 10 անգամ թողե գնացել է կնոջը, հետա գալիս քին ընդունում, ասում է Սեբանը, դե պատմում, դե սիրում եմ իրեն։ Եթե մարդ իմացի մարդը քեզ ինչ ասի, դու իրան սիրում ես, դա նախ սեր չի։ Ինչ ասի, կախվածության ինքը չգիտի սիրել ինչա, մենք չգիտենք սիրել ինչա, հենց ստեղից է սիրո ազատության կապը, որովհետև մենք ծնողաբարություններ չունենք նորմալ, մենք չգիտենք երեխայի հետ հուզական կապը որն է, այդ խախտումները որն է, ինչի ենք տենց անում, այդ վերջ այդ երեխան մեծանում է, այդ նույն կախվածությունը ինքը ծնողի չի ստանում այդ ջերմություն բանը, լիքը հարցեր կախում է դե ամուսնուց կնոջից, ուտեղ հիվանդ է, այդպես ես կմեռնեմ ոնց քեզ ես ոնց իրանից կողջելու, ոնց դե տալի գնաց նրանց մոտ, բաց վերադարձավ ինձ, այդպես բանը ինքը իրան գնահատված է, ես կոստրայի շահում գնահատված է, բայց հիվանդ է, գինդակ է, առողջ չի, այդ կախվածությունը գալիս է իրանց ներքին բախից, որ իրենք չեն կարա այդ բախենում են, որ չեն կարա մեծ փունջ, մենք չենք կարա խոսել դրա համար, ոչ որ կախվածություն ունի, ես մի տանիքի հետ աշխատել եմ, շատ ուժեղ, Չէ, հանկարծ հետ աշխատել, հետա կերպ։ Իհարկե, եթե մնացածը դեմ չէ։ Ես ինձ շատ հաճելի է։ Այնպես ստացվեց, որ ես միշտ կանոնց հետ էի աշխատում, բայց մի անգամ եղավ, որ դա ինչ մասնագետ է։ Ես սոցիալական աշխատում եմ։ Չէ, շատ լավ է։ Սոցիալական աշխատողը հիմա ամենաբանն է մասնագիտությունը։ Ու հետաքրքիր ստացվեց, որ երբ որ համարթու կողմերն ես լսում այդ բանը, էլի Եմ նրա կողմից լսում, եմ նրա կողմից լսում, եմ նրա պահանջմունքներ, մարդիկ ապրել են համարյա կեսդար, բայց երբեք իրար չեն հարցրել, ինչ ես ուզում, նա նրան ամեղադրում, նա նրան, ես իմ կյանքում էլ երբ որ հասկացա, որ ես ընդամենը կարող եմ ասել, թե ես ինչ եմ զգում, ընդամենը, ոչ թե մեղադրել, այլ ասել, երբ որ օրինակ դու գոռում ես, ես վախ եմ զգում, ես սարսափում եմ, ու ես դրանից անջատվում եմ, ես ինչ է, նա բան ինչ է, ես թուլանում եմ, իմ սիրտը վատանում է, օրինակ, ու ես չեմ կարող քեզ ճիշտ արձագանք։ Բայց ու հանգիստ ես ասում։ Շատ կարևոր ես ասում, կարևոր բան ես նշում, ու այս դեպքում միջև այդ թե ինչ եմ ուզումին հասնելը, առաջինը երբ որ համարցը զանգում է կնոջը, միանգամից ինչ է ասում։ Որ տարիքում, ես կիզ ու մեջ տեղ ամուսիններ են, կայացած, ասում են ի՞նչ է սարքետ ուրեմն, չէ մի անգամ ես ես հարցը մեր իրազեկման արշավների ժամանակ երբ տալիս եմ, ասում եմ օրինակ ամուսինները հիմնական երբ որ զանգում են ու այստեղ նաև միջի տարիքի մասնակիցներ են լինում, ասում եմ ի՞նչ հարց են ձեզ առաջինը տալիս, ուր ես, այսինքն այստեղ նաև վերահսկման, չէ, մի անգամ չեն ասում ո՞նց ես, ի՞նչ արեցիր, այսինքն այսպես ասած քո դու արդեն պատկանելություն ես դիտարկում, որ ինքը իրավիճակում չի, որ իր մասին պիտի հարցնես, այլ տարածքում է, որտեղից դու պիտի քաշես, բերես քո մոտ։ Շատ խորը հոգեբանական բան է, շատ ճիշտ բաներ ասեցիք, նուրբ բաներ ասեցիք, իսկապես մենք միմյանց երբևէ չենք հարցնում։ Ինչ ես դու, նույնիսկ այն ռոմանտիկ սիրո հարաբերությունների մեջ, ամենասկզբից, մենք երբեք չենք հարցնում, ո՞նց ես պատկերացնում մեր համատեղ կյանքը, ինչպիսի ուզեր լինի, եւ Աստված մի արած է, երբ աղջիկը օրինակ ասի, ես պատկերացնում եմ մեր համատեղ կյանքը, օրինակ երկուսով միասին, եթե տղայի պատկերացում, օրինակ ծնողների հետ ապրելն է, օրինակ հիմա չեն ուզում, այդ լավ է, այդ ասեմ, բայց չեն պարզում, ինքը կամքին ենթարկվելու խնդիր է, եթե տղամարդը որոշեց, որ այդպես է, այնուամենայնիվ աղջիկը կենթարկվի այդ կամքին, անկախ նրանից այդ ընտանիքը կլինի լիարժեք շրջանի, թե ոչ, կկայանա, թե ոչ, հենց, բայց մեծամասնության մասին, որ ես շփվում եմ, գիտեմ, նույնիսկ չեն էլ ուզում դա պատկերացնեն, ասում են չեմ հասկանում, մենք ամուսնանում ենք տղայի հետ, որ տղայի մամայի ու պապայի հետ չենք ամուսնանում, մենք պետք է ապրենք հենց առաջի օրվանից առանձին, մեր եթե ինքը ի վիճակի չի
այդ ընտանիքը ունենալու, ուրեմն փող չառուստան այդ տղան։ Նմա վիճաբանություններ, նմա բաժանություններ հիմնական կիսուր հաս հարաբերությունների ընթացքում։ Բայց ես ճիշտ եմ համարում, տես այս տարիքում եմ, հա, առանձին ապրել է, այդ ամենաճիշտն է, հա, ամենաճիշտն է։ Դե տեսեք, իրականում դա ևս որոշման խնդիր է, ես շատ կանայք գիտեմ, որոնք ասում են, այո, իսկապես ինձ հաճելի է ապրել մեծերի հետ, որովհետև դա կա փոխօգնություն նաև։ Ես գիտեմ, որ ունիվերսալ լուծում դրան չկա, կա խնդիր, թե ինչպես խոսել միմյանց հետ։ Այո, որովհետև շատերը կան, ասում են, իսկապես ես ուզում եմ ազատ լինել, աշխատել, գնալ, սովորել եւ այլն, ինձ եւ ինձ տանը պետք է օգնություն, իսկապես փոխօգնություն է պետք, եւ ես չեմ կարող մենակ այդ ամեն ինչը իրականացնել, եթե չունեմ կողքս ծնողներ, լինեն դա իմ ծնողները, լինեն ամուսնոս ծնողները, տարբերակում չկա։ Բայց այստեղ շատ կարևոր է միմյանց լսելու եւ իրար պատկերացումները կիսելու խնդիրը, որովհետեւ միանգամից ընտանիք կազմել զուտ ասելով՝ «Վայ, ես սիրում եմ քեզ, վերջ», այդքանով չգիտակցելով, ինչ այի վերջո սերը, շատ ճիշտ պատկերացում տվեցիք, որ նույնիսկ երկար ընտանեկան բռնություն, այդ պրոցեսը անցած կանայք շուրջ են գալիս եւ ասում են, ես առանց իրը չեմ կարող ապրել, որովհետեւ ես իրեն սիրում եմ։ Սերն ու բռնությունը անհամատեղելի բաներ են ընդհանրապես, մշտապես այդ հստակ իմացեք երիտասարդներ ջան, նույնիսկ եթե ասում ես քեզ սիրում եմ, դրա համար արգելում եմ, դա նշանակում է սեր չի, դա կա սեփականատիրական զգացում, դա խաղի մղում, սեփական ամբիցիաները դիմացինի վրա փաթաթելու ցանկացած տիպի մոլուցք, բայց ոչ սեր, սերը դա ազատությունը, սերը դա վստահությունը, սերը փոխադարձ հարգանքը եւ սերը դա հնարավորությունն է դիմացինին աճելու, ամեն ինչ անելու, ամեն միջավայր ստեղծելու, որ դիմացինը իրեն երջանիկ զգա եւ իրացված զգա, այո, գնահատված լինի։ Եվ այստեղ մենք եկանք հասանք արդեն բռնության տիրույթ, ինչպես է տեղի ունենում, որ Հայաստանում իսկապես ընտանեկան բռնության վիճակագրությունը շատ բարձր է, նույնիսկ լատենտային լինելով ընտանեկան բռնություն շատերը դրա մասին չեն խոսում, բայց ընտանեկան բռնության հիմնական ենթարկված անձինք դա կանայք են լինում, ինչպես է դա տեղի ունենում։ Բռնության sense ասելով ի՞նչ եք հասկանում, հոգեբանական բռնություն կա բոլոր տեսակները, հոգեբանական, տնտեսական, ֆիզիկական եւ նույնիսկ սեռական բռնություն։ Նորից գալիս ենք նրա, որ կրթական sense-ը մակարդակնացած է, իսկ թե մակրթված մարդիկ մի քիչ այդ ամեն ինչին այլ ձևով կնայեն, այլ ֆոկուսով։ Ես մի փոքր, այո, սա էլ է խնդիր, որտեղ ներքեր կան, երբ հաստատած ի՞նչ է կրթությունը, նաև պետք է հասկանան, եթե մարդը ինչ որ մասնագիտացում ունի, որտեղ ինքը հաջողակ է, դա դեռևս չի նշանակում, որ նա այնպիսի արժեքային համակարգ ունի եւ այնպիսի կրթվածության վիճակ ունի, որը դիմացինին տալիս է ազատությունը, որ իրեն հավասարից կա։ Այստեղ հավասարության պատկերացումն է։ Անձը կարող է լինել հոյակապ մասնագետ, անձը կարող է լինել շատ լավ հաղթահարած հասարակական գործիչ, նույնիսկ հոգեբան, բայց ինքը չունենա այն ներքին կուլտուրան, որ դիմացինին հավասար դիտարկի որպես մարդ, ինքը լինի ինքնագերատեսության մեջ, որ ինքը շատ բարձր գիտելիքների տերը, եւ իրեն հաճելի լինի դիմացինին ստորադասված պահել, եւ այդտեղ այնքան շատ են բավական հաջողված հանրային գործիչների մեջ այդպիսի մարդիկ, որ ընտանեկան կյանքում իրենք իրենց կողակցին դիտարկում են ստորադաս, եւ դա ինձ թվում է ներքին կուլտուրայի բավական լուրջ պակաս է, որը նույնիսկ իր կրթվածությունը դնում է ստորադաս մակարդակի վրա, ու նայում ես, ասում ես, եթե դու այդքան կարողացել ես կորը աշխատել, որ դառնաս լավ մասնագետ, միթե որպես անհատ դու չես կարողացել աշխատել հաղթահարելու քո խտրական վերաբերմունքը մարդկանց նկատմամբ, դա այն խտրականությունն է գենդերային, որ իր մեջ որպես կարծրատիպ նաև հասարակությունն է խրախուսում, որ լինի, եթե հասարակությունը օրինակ ունենար այնպիսի գիտակցում, որ անկախ մարդու հանրային դիրքից նրան դիտարկեր նաև խտրականության պրիզմայով,
ինչու ես խտրական վերաբերվում քո ընտանիքի անդամին, ինչու ես դու քո ընտանիքում ստորադասում կնոջդ, ինչու հնարավորություններ չես տալիս աղջիկ երեխայի ձեր գնելու, հակառակը գերադասում ես տղային այդ տղան երեխա ունենալու նաև մոլուցքը մեր հասարակության մեջ, որը կա գերադասությունը, դա եւս բավական խտրական վերաբերմունք է եւ գենդերային տեսանկյունից ինքը թողնում է կործանարար հիմքեր։ Հասարակության մեջ աղջիկները փաստացի ցանկալի չեն նույնիսկ ծնունդով։ Եվ տեսնում ես, որ շատ քիչ մարդիկ ձգտում են, ձգտում են, ձգտում են եւ նույնիսկ պիտակավորում են իրենց կանանց, ասում են ինչի՞ չունեցար, չի միգուցե իմանալով էր, որ այդ XY-ը պարտադիր չէ ունենա, տղամարդուց է գալիս այդ գենը, բայց մեվնույնն է իրենք մեղադրում են կնոջը, այսինքն թիրախավորված է կինը նաև այդ պարագայում, ինչ երեխա։ Հիմա ես անդադ ասել եք հասարակության, հասարակությունն այն հասարակությունը ի՞նչ է, մարդիկ են, այո, իսկ այդ հասարակությունը ոքո ազգն է, ցեղն է, իսկ սկզբանը եկած դարերով, հիմա պետք է գնանք դարեր, ամեն ինչ կոտրենք։ Ես ձեզ ասեմ, մենք որպես հայկական ինքնություն այդքան խտրական չենք եղել, եթե մենք դիտարկում ենք մեր հայկական ինքնությունը եւ նույնիսկ իրավական կառուցակարգերը հետ գնալով կրոնական իրավական կառուցակարգը Մխիթար Գոշի դատաստանակի, մենք բավական առաջադեմ ենք եղել որպես մշակույթ, ազգային մշակույթ ինքնություն։ Կարելի է դիտարկել այն երևույթը, որը մեզ պատմականորեն դրել է խոցելի վիճակում, օրինակ լինելով մահմեդական հասարակությունների մեջ եւ նաեւ իրենց իրավական վախը աղջիկ երեխաների նկատմամբ, վերահսկողությունը, որ կտանեն թիրայողի ժամանակների դարերին։ Իհարկե, դա կարելի է դիտարկել, բայց որպես ազգային ինքնություն մենք այդ խորությամբ, որ ասում ենք գնանք արմատները, եթե մենք գնանք արմատները կգտնենք, որ մենք բավականին ազատ ենք եղել, մենք երբեք մեր աղջիկներին չենք սահմանափակել իրենց ընտրության մեջ, նույնիսկ Մխիթար Գոշի դատաստանի գրքում գրված է, որ ամուսնությունը դա 15 այն ժամանակ 15 տարին է, լրացած աղջկա եւ տղայի կամավոր միությունն է, այդտեղ գրված չի, որ ընտանիքը պիտի հարստա, չի գիտեմ, դրա դիմաց պիտի գումար տան, նույնիսկ դա չկա մեր մշակույթում։ Այստեղից կարելի է զրկասնել, որ օտար համանուն ինչ որ բան է ազդում են ուղղակիորեն մեր մենտալիտետը, գումարվում է, բախում է տեղ ունենում, որից առաջանում է այս վիճակը։ Այո, եւ մենք պետքա գիտակցենք, թե ինչից է դա եղել։ Պատմական վիճակից է եղել։ Հիմա ունենք մենք այդ իրավիճակը։ Օրինակ մենք ունենք այդ իրավիճակը, որ քուրդ կամ թուրք մելիքը պիտի գա աղջկան գողանատնից ու դրա համար մենք ծածկում ենք իրան եւ փակում ենք տանը։ Չունենք, չէ՞, այդ վիճակը։ Փոխվել է հասարակությունը։ Ոստի այդ պատկերացումները ինչու պիտի այդ արժեքները, որոնք այն ժամանակ վախ են առաջացրել, ազդեն մեր այսօրվա կյանքի վրա։ Չէ, եվրոպական նաեւ։ Ոսկերը խառնում են, ոչ միայն եվրոպական, շատ այստեղ հարցելի ազգային, այստեղ ասում են ընտանիք, ասում են մի քան դեպքում են ընտանիքներ, չէ՞, շատ այն ասում են այս հասարակական կազմակերպությունը, իրականում դա նաև քաղաքական ենթատեքստ ունի, որովհետև օգտագործում են ավելի շատ։ Եկեք ռեալ նայենք մեր ընտանիքներին, ինչով են ապրում, քանի տոկոսն են ճանաչում, արդյոք այդ ընտանիքներում սերն ու համերաշխությունը կա թե ոչ։ Ընտանիքը դա սեր է։ Դրա համար մենք առաջին հարցը, որ մենք պետք է տանք, ի՞նչ է ընտանիքը։ Դա սեր է, փոխադարձ հարգանք է, միմյանց համար հնարավորություններ ստեղծել է համատեղ կյանքով, նաև դա տնտեսություն է, որը պետք է օգնի մարդուն զարգանալ։ Եվ ամենակարևորը վստահություն միմյանց նկատմամբ։ Իսկ եթե չի ստացվում, իրար ազատ արձակելն է նաև մշակույթ, իհարկե։ Իհարկե, դա եւս մշակույթ։ Տանջելով իրար երեխին, ով իրենով է ստացվում։ Երեխաներին միմյանց հանդեպ տրամադրելով մենք հսկայական այսպիսի փորձ ունենք, երբ մի ծնողը հիմնականում տղամարդիկ են դալինում, երբ իրենց մոտ է լինում երեխան, նախատրամադրում են մոր նկատմամբ։ Ինչ են անում դա այդ ժամանակ։ Զրկում են երեխային ծնող ունենալու իրավունքից, շփվելու հավասար երկու ծնողների հետ։
դա երեխայի նկատմամբ մենք որ շատ հաճախ գովում ենք, մեզ ասում ենք մենք երեխայի պաշտ ազգենք, մենք հանուն երեխայի ամեն ինչ կտանք եւ այլն, բայց մենք տարական երեխային, երբ ունենք միջանցային հարաբերություններ միմյանց միջև, երեխային դարձում ենք գործիկ, մյուս ծնողի նկատմամբ։ Եվ ստացվում է, որ խախտելով այդ երեխայի իրավունքը ունենալ ծնողներ, մենք սեփականացնում ենք այդ երեխային, գործիքավորում ենք այդ երեխային մյուսի նկատմամբ, խեղելով իր մանկությունը երջանիկ։ Փաստացի, դա երեխայասիրություն ամենևին չի կարելի ընկալել։ Փաստացի մենք բարև ձեզ համեցեք։ Փաստացի խնդրեմ ազատեք։ Փաստացի մենք ունենում ենք հարաբերություններ, որոնք հեռու են երեխայակենտրոն լինելուց, բայց մենք շատ մեզ սիրում ենք գովել, որ մենք երեխայասեր ենք, մենք հանուն երեխաների ամեն ինչ ճանաչում ենք, շատ հաճախ նույնիսկ մեր հանցագործություններն ենք փորձում արդարացնել երեխաներով, հանուն քեզ են բերել այս ունեցվածքը, որը անարդար ճանապարհով է վաստակված, այսինքն մենք անընդհատ երեխային գործիքավորում ենք, նույնիսկ այս դեպքում, երբ ասում ենք հանուն քեզ են մեզ հարստությունը կուտակել, մյուսից խելելով փաստացի, երեխային մենք գործիքավորում ենք, ու այստեղից գալիս է այդ ամբողջ անարդարությունը հասարակության ամենանուրբ, ամենանոր, ամենաթարմ այն անդամին խեղելու, որի հանուն որի պետք է մենք ապրենք և որին հնարավորություն ստեղծենք, որ ինքը զարգանար։ Ու այստեղ մեր ընտանիքների խեղվածությունը շատ լուրջ երևում է, և ընտանիքների առողջացումը շատ հաճախ գալիս է նաև կանանց ջանքից։ Մենք շատ մեծ ջանք պիտի գործադրենք մեր պատկերացումային դաշտում, նաև չպահանջելով այդ կեղծ բարեկեցությունը, որը կարող է անարդար եկամուտի հիմք դառնա, հանուն նրա, որ ես լավ ապրեմ, կամ մյուսը վատ ապրելով ես երջանկանամ, որ ես լավ եմ ապրում։ Այստեղ հանրային համերաշխության շատ լուրջ խնդիր ունենք մենք հասարակության մեջ, և ես այդտեղ կանանց մտածողության փոփոխության բանալին տեսնում եմ, որ տղամարդիկ իրականում արտոնյալ են մի քիչ մեր հասարակության մեջ, իրանց ամեն ինչ կարծես թե տրված է, բայց որ իրանք կարող են դառնալ ցանկացած մասնագետ, կարող են դառնալ ցանկացած միջավայրում իրենց ուզած անձը, բայց կանայք փոփոխության կրողն են հենց, ունենալով այդ արգելքները, ունենալով այդ հնարավորությունների պակասը, իրենք պետք է իրենց համար ստեղծեն շատ արդար հասարակություն ստեղծելու տեսլական։ Եվ այն անարդարությունը, որ հայր իշխանության մեջ կա, ֆեմինին պատկերացման մեջ իրականում չկա, եւ այն խեղումը, որ ասում են ֆեմինիստները ուզում են իշխանություն խլել տղամարդկանցից, իրականությանը չի համապատասխանում։ Ֆեմինիստական պատկերացման հիմնական հիմքը դա հավասար հնարավորությունների եւ մարդասիրական դաշտի ստեղծումն է, ու այդտեղ տղամարդիկ մի քիչ պետք է զիջեն իրենց իշխանությունը, կանայք պետք է կարողանան օգտվել հասարակության հնարավորություններից, եւ այդ հավասարության հնարավորությունը եւ հավասար չի լինում, մեկը չի կարող լինել, որովհետեւ իրականում ոչ մեկ եւ ոչ մի բանի մեջ հավասար չի, այդ թվացյալը բոլորին ըստ կարիքների, բոլորին ըստ հնարավորությունների, հավասարության պատկերացումը այստեղ այդ պահն է, դեսա ուրիշ բան կստեղծի։ Դե հավասարությունն այն չի, որ ձեզ տանկեն ինչ որ ձեզ պետք չի։ Հա, հավասարությունն այն է, որ ձեզ ինչ պետք է մենք փորձենք տալ։ Դա է հավասարությունը, ոչ թե ասենք քեզ չի կարելի, որ դու աղջիկ ես, կտանկեն նրան, որովհետև նա տղա է։ Այդ հավասարության պատկերացումը դա է, ոչ թե ձեզ էլ կտանկեն ինչ որ ձեզ արդարության եւ հավասարության ընկալումն է։ Արդյոք արդար է այս մարդուն զրկել այդ հնարավորությունից իր սեռով պայմանավորված։ Չէ, արդարությունը այդ արդարության պահանա։ Տղա եւ աղջիկա մասնագիտական ընտրություններում էլ, չէ՞, տեսնում ենք այդ տարբերություններ, որ օրինակ հիմա ավելի շատ մանկավարժական ոլորտում կանայք են աշխատում, քան տղամարդիկ, կամ այնպիսի աշխատանքներ իրականացնում են, պիտի իրականացի տղամարդը, քան կինը։ Եվ այս կոնտեքստում կուզեմ իմ օրինակը բերել, երբ ես դպրոցը պիտի ավարտեի, որոշել էի արդեն կինոռեժիստրա մասնագիտությունը պետք է սովորեմ, ու բոլորն ինձ ասում էին, «Ա, դա ի՞նչ մասնագիտությունն է, ի՞նչ կինոռեժիսուրա»։ Նա մնաց, որ Հայաստանում կինոռեժիսուրան չէր զարգացել, ոչ մեկ հեռանկարային ոչինչ չէր տեսնում, ու բացի այդ, նաև դա ավելի շատ արական սեռի ներկայացում, ոնց ես պատկերացնում, կամերան վերցնես, ընկնես փողոցներ, ես անես, նա անես։ Իհարկե այս ամբողջ կոնֆլիկտը ձևավորված էր, ու հայրիկս թույլ չէր տալիս, որպեսզի ես սովորելու գնայի Երևան նամանավանդ,
բացի մարզերի երեխաների համար, նույնիսկ եթե հիմա կոտրվել է միանշանակ այլ կերպ, ես խոսում եմ մոտավորապես 13 տարի առաջվա դեպքի մասին, բացի այն, որ մասնագիտության ընտրության հետ կապված ունես դժվարություններ, դրան զուգընթաց նաև մարզից դեպի Երևան գնալու թույլ չեն տալիս, Երևանը դու հասկանում ես, Երևանը մի ուրիշ աշխարհ է։ Այո, այսպես անհատ խոչընդոտներ, խոչընդոտներ, բայց երբ ունես քո կողքին լավ մարդիկ, ովքեր կարող են քեզ սատարկանել, ի վերջո նաև դու նպատակ, բոլոր խոչընդոտները փորձում ես հաղթահարել։ Ես ի վերջո ստացա ապարտությունը, գնացի Երևան, մի խոսքով։ Ինչպես տեսնեք, այստեղ դա էլ է շատ կարևոր հասկանալ։ Եթե մենք ինչ-որ մի մասնագիտություն համարում ենք ոչ հեռանկարային կամ համարում ենք ոչ կնոջ համար համապատասխան, ո՞նց պետք է փոխվի դա։ Անհատներով, ովքեր պետք է ասեն, չէ, այդպես չի։ Իր օրինակով, հիմա Սուսաննան, որ ասում է, ես այնուամենայնիվ շատ էի ուզում դա անել, ցանկություն, նպատակ, անհատները փոխում են, այդ ճանապարհը բացում են։ Հիմա վստահ եմ, որ բազմաթիվ աղջիկներ արդեն այս օրինակով, այս ճանապարհը հարթած օրինակով կարող են քայլել, համարելով, որ հնարավոր է։ Մեկ, երկրորդը ով ասեց, որ աղջիկա չի, մեկ աղջիկ, երկու աղջիկ, երեք աղջիկ, արդեն հաղթահարել են, ես էլ կարող եմ։ Այսինքն միմյանց օրինակը շատ նաև, ինչպես ասում են, օրինակը վարակիչ է, շատ օգնում է, եւ երբեք պետք չի խուսափել լինել առաջամարտիկը, լինել առաջին անցնողը, լինել այդ կարծրատիպը հաղթահարողը։ Հնարավոր է, որ առաջին պահին դժվար լինի, որտեղ բազմաթիվ են լինում քննադատությունները, բազմաթիվ են լինում հակափաստարկները, որոնց դու նույնիսկ ներքին տագնապ ունես, կհաղթահարես, հանկարծ մի անհաջողությունը չլինի, այն հակափաստարկը, որ այդ էս, որ ասում էինք, այսպես չի, հա, ցուցադրեն, որ մենք քեզ ուշացնում ենք, մենք մեծ ենք, ավելի հասուն ենք, մենք գիտենք, որ տենց պիտի լինի, և այլն, ներքին տագնապել է լինում միշտ մարդու մոտ, որ անպայման հաղթահարի, բայց ինձ թվում է շարժիչ ուժը նաև են կանայք են միշտ հասարակության մեջ, որոնք փորձում են այդ կարծրատիպերը հաղթահարել և անցնել այն բարդույթներից, որոնք հասարակությունը իրեն հստակորեն այն ժամկանները, որոնք տալիս է հասարակությունը և թույլ չի տալիս, որ դուրս գա։ Բայց մեկ հարց եմ ուզում տալ։ Խնդրեմ։ Օրինակ ձեր կարծիքով այն անձը, որը որ կարողանում է հաղթահարել իր առջև դրված դժվարությունները, հա, ինքն է հաղթահարում, բայց հասարակությունը, գիտեք ինչի, իմ սեփական օրինակն եմ ուզում բերել, համալսարանը ավարտելուց հետո ես աշխատանքի էի փնտրում, ես եւ իմ ընկերուհին, հինդե արմավիրում կա այդ զբաղվածության խնդիրը, ու ես ընդունվեցի զորամասի շտաբում գծագրող, համակարգչային գծագրող, ես նույնիսկ զորամասի տեղը չգիտեի, ու ընդունելուց հետո հասկացա, որ այսքան բախվեցի այդ կարծրատիպին, որ եթե դու աշխատում ես զորամասում, այլ աչքով են սկսում նայել, ու ես շտաբում ես բացարձակապես կապ չունեի, հա, զինվորականների հետ եւ այլ շտաբը փակ համակարգա, եւ երկու տարի աշխատելուց հետո նաեւ դա դարձավ պատճառը, որ ես դուրս եկա այնտեղից, որտեղ այդ կարծրատիպը կար, ու որ հիշում եմ դպրոցական տարիքում ես ցանկանում էի ընդունվել ոստիկանական ակադեմիա, հիմա շատ ուրախ եմ, որ դա չի եղել, հասկանում եք ինչի, որտեղ փորձը ցույց տվեց, որ մեկ հոգի իրականում շատ դժվար է ինչ-որ բան փոխելը, շատ ժամանակ է պետք դրա համար, սերնդային, չգիտեմ, երևի փոփոխություն է պետք, որ այդ կարծրատիպը կոտրվի։ Ես իհարկե այդպես չեմ մտածում, գիտեմ, որ Սուսաննան այդպես չի մտածում, ելի մի քանիսը, բայց իրականում իրան քիչ են։ Մենք քիչ ենք իհարկե, բայց մենք միմյանց պետք է օգնենք նաև, շատ կարևոր է կանանց սոլիդարություն, դուք շատ լավ տեղ եք, որտեղ օրինակ համակարգեր կա էլի, որտեղ որ աշխատում են կանայք, իրենց սկսում են արդեն ինչ-որ ֆոբիաներով վերաբերվել, հա, ու նաև հետաքրքիր որտեղ ավելի շատ է մարդկանց միջավայրում, այնտեղ կինը հայտնվում է, ինքը արդեն պիտակավորված է, որ դու տղամարդկանց միջավայրում ես աշխատում, ուստի հա, շատ բարդ բան է, բայց այստեղ շատ կարևոր է կանանց սոլիդարությունը, երբ ցանկացած պիտակավորման ժամանակ կանայք հակառակը խոսեն, ոչ թե դիրքավորվեն հասարակության համար հաճելի խոսույթի մեջ, այլ հակառակը ասեն, ինչու եք դուք պիտակավորում իմ սեռի ներկայացուցիչին,
ես ցավոք սրտի դեռևս կանաց սոլիդարության մեջ խնդիր եմ տեսնում, կանայք փորձում են ես ավելի լավն եմ, քան են մեկը, չէ՞։ Մշտապես այդ վախը կա, որ եթե դու կանգնես այն անձի կողքը, որին պիտակավորում են, քեզ ևս կներ։ Ու հատկապես կանայք կանանց, էլի, հա, իմ տեսակով փորձեցի ապացուցել, որ բացարձակապես կապ չունի, հա, որ դու աշխատում ես մի վայրում, որտեղ որ ենթադրենք շատ են տղամարդիկ, թե դու գնում ես, քո աշխատանքը նորմալ կատարում ես, դու գիտես քո սահմանները, չես անցնում դրանք, վերջ, ամեն բան ասված է։ Բայց երբ որ կողքից տեսնում ես մարդկանց, ովքեր որ դսում են միայն անվանումը, դու որտեղ ես աշխատում, իրանց բացարձակապես հետաքրքիր չի, դու այնտեղ ինչ գործառույթ ես կատարում, քո շփումը եւ այլ եւ այլ եւ այլ։ Ու այդ շատ-շատ բան։ Լիովին ձեզ պատկերացնում եմ, որովհետեւ ինքս, ասենք, կանանց իրավունքների ոլորտում, որ աշխատում ես, դեռ ասում են հա լավ, կինա իրանց սեռի իրավունքներով թող զբաղվի։ Բայց երբ արդեն մտնում ես այն տարածք, որտեղ հիմնական տղամարդիկ են, օրինակ դատապարտյալների իրավունքների պաշտպանությունը, հիմա ինչպես ասեցի, դատապարտյալների խնդիրներով զբաղվող դիտողների խմբի, չէ, մենք չէ, չէ, դե հիմնականում Հայաստանի 10 բանտերում մեկն է միայն կանանց գրակատարողական հիմնարկ, մնացածը տղամարդկանց են, ու հիմնական ահազանգները իրեն բնականաբար ավելի խիտ բնակեցված վայրերում, որոնք տղամարդկանց։ Մի հարց, միայն կարծեմ կանանց համար է կոչվում ուղիչ, թե մյուսները։ Չէ, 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 ոչ մեկն է այլևս ուղիչ չի կոչվում, հիմա փոխվում ամբողջ գրակատարողական համակարգը, նաև վերասոցիալականացման բանն է դրվում կոնցեպտը, հենց 3 հաստատվեց արդեն ազգային ժողովում նոր գրակատարողական օրենսգիրքը, մի խոսքով, բայց օրինակ ես ինքս էլ եմ զգացել, երբ արդեն մտնում ես այդ ոլորտ, սովորելով երրորդ մասնագիտությունս իրավաբանությունն է, սովորելով իրավաբանների հետ, որոնք թվում է, թե պետքա չունենային այդ կարծրատիպը, որ իմացան, որ ես գրակատարական հիմնարկներում հանրային վերահսկողություն իրականացնող դիտորդների խմբի անդամ եմ եւ հիմա արդեն նախագահ, ոնց ես մտնում բանտ։ Ասի ոնց, ասի իրավաբան եք, բա ասենք ձեր հիմնական շփման բանը այն մարդիկ են, ովքեր իրավախախտում են կատարել, բնականաբար իրավաբանը այդ ծառայություններն է մատուցում, անկախ նրանից ինքը փաստաբան է, անկախ նրանից ինքը քննի չէ, ոստիկան է կամ չգիտեմ, իրավաբանական ծառայություն, հա, բայց երբեք ասում այմ ընկերը չի թողի, որ ես գնամ գրակատարողական հիմնարկ մտնեմ, նայում ես, ասում ես, ասենք գրակատարողական հիմնարկում նույն մարդիկ են, ովքեր մեր հասարակության մեջ քայլում են, կներեք, էլի, ի վերջո կարծրատիպային մոտեցումը այն տարածքների վերաբերյալ, որը ավելի տղամարդկային է, ավելի վախ է ներշնչում, կնոջ համար դա անընդունելի է, ու այդ կարծրատիպերը հիմա մեր խմբում կան, բազմաթիվ կան, որոնք իրավաբաններ են կամ այլ հոգեբան են, մասնագիտությամբ իմալ, բայց եկել են խմբում եւ այդքան էլ ճիշտ եւ քանդել են այն կարծրատիպը, որ քրեակատարողական հիմնարկներ մտնողները կամ այդ վերահսկողություն իրականացնողը հիմնականում տղամարդիկ են, ու արդեն երկրորդ խմբի նախագահն է, որը կին է ընտրվում, ու դա բավական մեծ առաջընթաց է, հենց կոտրում այդ կարծրատիպը։ Ու գիտեք, մի շատ հետաքրքիր բան կա, որ դու մտնում ես նույնիսկ այն մարդու մոտ, որի վերաբերյալ բոլորը ասում են, որ սարսափելի բաներ, վարքի խախտում նրա թույլ տվել, բանա եւ այլ, իրենք քեզ այնպես են ընկալում, վտանգավորության նույնիսկ բաները, հսկիչները ասում են, մնանք մենք ներսում, միգուցե անվտանգության, դե տղամարդկանց միջավայրը փակ տարածքում, կանայք հետ բան ասում ենք, չէ, բոլորովին, ուստեղ խնդիրը նաև քո ինքնազգացողությունն է, դու ոնց ես վերաբերում, ինչ կոմունիկացիայի մեջ ես, դու քեզ որպես ինչ ես, չէ, մցրել այդտեղ, իրավապաշտպան ես դու, որ եկել է այդ մարդու խնդիրը լսելու եւ այդ խնդիրը լուծելու, եւ ոչ թե կին ես մտնում եւ այստեղ շատ կարևոր, դու ինչպես ես հակնված, ինչպես ես ընկալվում այդ մարդու կողմից, այսինքն դա փոխադարձ վերաբերմունք է, ու կանայք եւս հասկանալով, որ իրենց մասնագիտական հմտություններն ու պարտքը շատ ավելի կարևոր է, քան կին լինելը այդտեղ, միանգամից գալիս է առաջ իր մասնագիտությունը, վերջ, ես հիմա իրավապաշտպան եմ, ես իրավաբան եմ, մտել եմ գրակատարողական հիմնարկ, վերջ, վերջացած է, հիմա իմ սերը այստեղ երկրորդային է։ Տարիներ առաջ, երբ մեր քաղաքացիական երիտասարդական կենտրոնը նոր էր ձևավորվել 2014 թվականներ,
ոչ շատ վաղ անցյալում, մենք շատ բուրըն գործունեություն էինք սկսել իրական ասել team համակարգում, անթադ գնալ հարցումներ ուղարկել, այսպես ասած անթադ խառնվում էինք մասնակցային թափանցիկ կառավարման համար, ու աշխատակազմի ղեկավարը ինձ անթադ որ գնում են քաղաքապետան, նյութեր էինք նաև գրում եւ այլն, ոչինչ, հեսա կամուսնանաս, կխելոքանաս։ Այս երբ գուցե ինքը փորձեց իր ասելով մի փոքր ինձ բանի մեջ վերցնել, հա, որ իբր չամուսնացած ես, դրա համար էլ սենց գործերով ես զբաղվում, հեսա կամուսնանաս, կանտեներ չգիտեմ որ։ Ամենակարևոր բաներից մեկն է մեր պաշտպանության համակարգը, որտեղ կանանց տեսակետները ընդհանրապես հաշվի առնված չեն, թե պետք է ամեն օր կանանցից տղաներ են ուզում, որ տանեն այդ պաշտպանության համակարգում կները կարտացան զոհի։ Դա մեր ձայնը տեղ չէ լսվի։ Չասենք այսպես կազմակերպեք այդ համակարգը, որ մենք հնարավորինս քիչ կորուստներ ունենանք։ Մենք այդ երեխաները հեշտ չեն դաստիարակվում, մեծացվում։ Կներեք, մենք ենք ունենում, ես էլ տղա երեխա ունեմ, ամեն օր ես սարսափում եմ այդ մտքից, որ հերթական բռնության ակտը, պատերազմը կխլի երեխաներ, կխլի զավակներ, դա խայտառակ բան է, ուտեղ կանան ձայնը պետք է լսվի։ Ինչի պետք է չլսվի, ո՞նց կազմակերպել այդ համակարգը, ինչպես անել, որ մարդու կյանքի արժեքը լինի շատ բարձր։ Մենք մայր ենք, մենք կին ենք, մենք դա պիտի ասենք, դա պիտի հնչի, շատ քիչ են պատկերացնում։ Նախ մենք մեզ պիտի արժեքը… Այո, մեր ներուժը պիտի արժևորենք և միմյանց պիտի սատարենք, չասենք ինքինը վատնա, հա, կամ եկեք զոհ տանք, համակարգին զոհ ենք տալիս, են կնոջը թողոշոտեն ինձ չհասնեն, ինձ էլ են հասնելու։ Ու դա ամենակարևոր մարտահրավերն է, ոնց անել տղա երեխաներին չխեղենք։ Իրենք գնում են բանակ, լրիվ այլ դասիրակված ընտանիքներում, ուրիշ արժեքներով, ու այդ բռնության մշակույթը իրանց պատերազմ տեսնել։ Ահա որ ու ոնց անել, էլի, որ այդ համակարգը լինի մարդակենտրոն, կյանքը փայփայող, պաշտպանող եւ ոչ թե մեռնելուն ձգտող։ Ինձ համար է դա, որ միշտ հերոսացում են ասում մեռով, ասում ժողովուրդ, օգնեք մարդկանց չմեռնել, ինչի երջանիք չես, ինչն է քեզ խանգարում, ընտանիքում քեզ նեղում են, փորձենք քեզ օգնել, աջակցել, սատարել, չգիտեմ, հոգսը կիսել, փորձել ներազդել, որ քեզ հետ եւս օգ։ Այդ ամենակարևոր հարցերից մեկն է, օրինակ, որ ասում են երեխայացում, դուք էլ ասացիք, կինը թողերի մեծացնի, բայց ով ասել, որ ընտանեկան պարտականությունը միայն կնոջն է, չէ՞ որ մենք միասին որոշենք ծնող դառնալ, եթե մենք որոշենք ծնող դառնալ, չեմ ասում, եթե դու հմտություն չունես, չգիտեմ, ճաշ պատրաստելու, օքեյ, դու կարող ես դասապատրաստում անել երեխայի հետ, կներես ավելի շատ, չէ՞, դու կարող ես ոսնել փողոցում, միչև ես պատրաստեմ, օքեյ, չես իմանում պատրաստել։ Բայց եկեք նայում նշեք, ես հանգապան է, որ կանոնց մեզ ուծ միած սեփական դիրական բանկացնում, ես իմ համար եմ ունեցել երեխան, ես շատ եմ ուսում։ Դա դա, հա, դա էլ է, երկրորդ ինում ես ամուսնուս հետ խնդիր ունեք, ուտ իմ համար ունեցել ակամբան։ Այդ ինչ անշանակում, իմ համար է, որ ունեց Այսինքն, մարդու նկատմամբ դա ի՞նչ վերաբերվում է կոտրած։ Կոտրած ու այսինքն հարգանք չի կան։ Այսինքն հովանավոր կլիներ թե քուս կոտրված է, ինքան որ ոչինչ չի։ Մարդից հաստատա, տարբեր իմաստներ կարելի ասեմ կոտրած։ Հա, տարբեր իմաստներ կարելի ասեմ։ Բայց ամեն դեպքում դա հարգանք չի մարդու նկատմամբ։ Դիմացինի նկատմամբ, նախ ինչ ես ասում կոտրած, եթե դու իրար չեք հասկացել, չէ, ես ցանկ գիտեմ, եթե դու համատեղ կյանք ես ունեցել այդ անձի հետ, գոնե համատեղ կյանքը հարգելով, գոնե աննվազագույնը ստացական չպիտարտա այդպես։ Հա, դա կյանք ես տիսես։ Իհարկե, էլ չասես նաև համատեղ երեխաներ ես։ Հայնա կամ այլնա։ Այդ ֆակտորը բաշ։ Մշտապես խնդրային։ Հայաստանը, որպես պետություն, իրավական մեխանիզմներով
բավականին վերջին տարիները առաջ է գնացել եւ փորձում ենք նաեւ զարգացնել այդ միտումները։ Առաջին հերթին այն, որ Հայաստանը իր անկախացման հենց առաջին տարիներից վավերացրել է կանանց նկատմամբ խտրականության բոլոր ձևերի վերաբերյալ ՄԱԿ-ի կոնվենցիա, որտեղ պետության վրա բավականին պարտավորություններ են դրված, որպեսզի իրացնի հենց այդ հավասար հնարավորությունների եւ իրավունքների ամբողջ դաշտը 93 թվականին։ Ուհու, 3 թվականին արդեն իսկ վավերացվել է այդ կոնվենցիան։ Դե պատկերացրեք, ամեն 4 տարի մեկ Հայաստանը որպես պետություն հանձնաժողովին ներկայացնում է Սիդոկոմիտեին, ներկայացնում է կոնվենցիայի իրացման վերաբերյալ առաջընթացի փաստեր։ Ինչպես է ապահովում, այսինքն պետությունն է վերցրել իր վրա պարտավորություններ ապահովել կանանց եւ տղամարդկանց հավասար իրավունքները եւ խտրականության բոլոր դրսեւորումների դեմ պայքարել, այդ թվում նաեւ սոցիալական, նաեւ հանրային ոլորտում, բոլոր ոլորտներում, այդ թվում նաեւ մեդիատարածքում, որը մենք տեսնում ենք հիմա, որ նայում ենք մեդիատարածքում, որքան շատ է կանանց խտրականացումը, բռնությունը, թիրախավորումը։ Այո, այդ պետության պարտավորություններն են, հստակ է, որ լավ կլինի, որ դրույթները պիտի լահամապատասխան մշակվեն, որպեսզի ամենից տեղայնացվեն։ Այո, դրանից հետո Հայաստանի սահմանադրությունը 2015 թվականին, երբ փոփոխվեց, 30-րդ հոդվածը հստակորեն սահմանում է, անգամ այդ խտրականության հոդվածից տարանջատել են եւ 1 տողով սահմանել են, որ կանայք եւ տղամարդիկ իրավահավասար են Հայաստանը։ Բայց այդ որտեղից է եկել այդ դրույթները, այդ օրենքները, այսինքն եվրոպական, ասենց, մակենք եվրոպական։ Դրանք միջազգային իրավունքներ են։ Դրանք միջազգային, ՄԱԿ-ը եվրոպական կառույցի ՄԱԿ-ը տեղակայված է Միացյալ Նահանգներում, եվրոպական կառույցները դրանք եվրոպական երկրներում տեղակայված են, այսինքն ԵԱՀԿ-ն, Եվրամիությունը եւ այլ կառույցներ, մենք ԵԱՀԿ անդամ ենք որպես Հայաստանի Հանրապետություն եւ փաստացի Եվրախորհրդի կներեք, Եվրախորհրդի անդամ ենք, եթե Հայաստանը վավերացնում է այդ կոնվենցիաները, դա դառնում է իր տեղական իրավունքի մի մաս։ Այսինքն որ մենք նայենք եվրոպականը, թե չէ, դա մերն է։ Բայց պատճառ միջոցները դեռ չի լինի, չէ՞, եթե ներասում։ Իրենք ավելի շատ խորհրդատվական բնույթի բաներ են ասում, եւ պատճառ միջոցներ, որպես այդպեսին չեն դիտարկում, որտեւ ասում են, որ դու պիտի ուզես փոխվել։ Դու հոժարական ոչ ոք քեզ զորով չի բերել, ասել դարձիր, չգիտեմ, Եվրոպայի խորհրդի անդամ։ Դու ինքդ հոժարական եկել ես դառնալով, գրելով այդ արժեքային համակարգի մի մասը, եկել ես դառել ես այդ անդամ, վավերացրել ես կոնվենցիաներ, փորձել ես իրացնել քո ազգային օրենսդրության մեջ, օրինակ 2013 թվականին մենք նաև ստեղծեցինք եւ ընդունեցինք օրենք, որը կոչվում է կանանց եւ տղամարդկանց հավասար իրավունքների եւ հավասար հնարավորությունների մասին օրենսդրություն։ Իհարկե կարելի է քննադատաբար մտնել նաև այդ օրենքին, որովհետեւ սահմանված այն բոլոր խտրականության դրսևորումների վերաբերյալ, որոնք արգելվում են, չկան հստակ սանկցիաներ։ Օրինակ, եթե ասում են, որ գործատուն, այո, հստակ սանկցիաներ, որ գործատուն եթե խախտել է, այո, գոնե վարչական ինչ որ իրավախախտումների շրջանակներում փորձի հաղթահարել դա։ Չունենք դեռևս, մենք օրինակ ներկայացրել ենք որոշակի փաթեթներ, որ փոփոխություններ լինեն այդ օրենսդրություններում եւ սահմանում են որոշակի պատիժներ, այսպես ասած, որ որոշակի սեղմելու մեխանիզմներ, որ թույլ չտան այդ խախտումները։ Բայց քանի որ օրենսդրությունը այդպես դանդաղ կամաց-կամաց է զարգանում, արդեն իսկ որ դրույթները ունենք, դա կրթական գործառույթ է, որ գոյություն ունի սենց օրենք եւ այս օրենքը արգելում է խտրականությունը կանանց նկատմամբ։ Եվ օրինակ 2017 թվականի վերջին մենք ընդունեցինք նաեւ ընտանեկան բռնության կանխարգելման օրենսդրությունը, որը իհարկե գլոբալ ընտանեկան բռնության մասին է, բայց մենք գիտենք, որ ընտանեկան բռնության ենթարկվում են հիմնականում կանայք, եւ այդ օրենքը ավելի շատ օգնության է գալիս ընտանեկան բռնության ենթարկված կանանց հենց։ Այդպիսի իրավական կառուցակարգեր կան Հայաստանում եւ կարեւոր է, որպեսի կանայք իմանան այդ իրենց իրավունքները եւ փորձեն օգտվել այդ իրավունքներից, օգտագործել իրենց ամենօրյա կյանքում այդ իրավունքները, բայց մենք ունենք իհարկե այդ օրենսդրական բացերի շրջանակներում իրավական պրակտիկա, թույլ պրակտիկա։
ունենք, այո, իրավապահ համակարգի պատկերացումներն են դեռևս թույլ, որը փորձում ենք մենք իրագործել։ Ես ուզում եմ ծառայություն ստանալ նաև ինչու՞ չէ տղամարդի։ Եվ իհարկե մենք ամերիկան չենք, որ երբ որ մարդը ինչ-որ խնդիրներ ունի, իրան ստիպել, որ ինքը գնա անպայման տես խորհրդատվության, հոգեբանական եւ այլ լիցքաթափի։ Բայց գոնե լինի էլ ինչ-որ կենտրոններ հենց տղամարդկանց համար, որ իրանք հենց այդ մշակույթն էլ էլի ձևավորվի, որ ինչ-ինչ կարելի նաև տղամարդը գնա հոգեբանի մոտ կամ գնա իր խնդիրների մասին խոսի, ինչ-որ մասնագետների հետ, չմնա դա պարփակված ու ինքն էլ այդ ագրեսիվ թափի ընտանիքի վրա, իրենք էլ մնաճակության տակ։ Եկանք կարևոր, դուք ասեք, նաև սովորելու հետ կապված եմ ուզում ասել, օրինակ ինչի է կարծատիպ, որ ֆիզկուլտ ինստիտուտում միայն պիտի տղաները սովորեն, կամ պոլիտեխնիկում, հա, առավել շատ կան, հա, կամ կամ մանկավարժականում, հա, բայց մեր կուրսում ջերանշումով են, գիտեք, հա, կամ օրինակ, չգիտեմ, գիխելակարվում շինարարության համար, անկեղծ, ես ասում եմ, մեկ-մեկ եթե տղամարդ ծնված լինեք, կլինեք պրոֆեսիոնալ շինարար, ու մեկ-մեկ որ բարձրաձայնում եմ այս միտքը, շինարարություն, լավ ես Քրիստոս, չկա վատ լինելու, ես սիրում եմ, անկեղծ, սիրում եմ, հա, առաջարկել եմ այդպես, բայց ցավոք էլի մեր հասարակությունը շատ իմիջայլոց Արցախում էլ կա մի շատ լավ տեսանյութ է, Արցախում վերամբարձ կրունկի վրա աշխատող կինքը, շատ հետաքրքիր էր, Արցախնա ու մեքենա վերամորոգող կինը կա, տրակտոր, չէ, վարորդ լսել, տաքսի, հա, ես էլ գիտեմ, տաքսի մենք ունենք, հա, ու կնոջը ոնց է, նայ մեկ պրոֆեսիոնալ, ես փորձում եմ իմ սենյակս եմ վերանում մեքենայի կին վարող, ով այո, տաքսի է վարում, ուտենց իրան մեր մոտ է ստեղ, հա, անձնական, հա, անային սուպերմարկետում դիմաց, հա, ես մի քիչ մի քիչ այլ կերպ եմ նայում, ինքը ինձ կեցվածքներ իր արական սերը ոնց որ մյուս ինձ քայլելով բան, չգիտեմ, մի քիչ ուրիշ կերպ եմ դիտարկում, փորձելա կարծրատիպերին համապատասխանի դառնալ, ավելի հաճելի կլիներ, ավելի հաճելի կլիներ, եւ կանացի այդ կերպարը պահպանված լիներ, բայց ինքը ավելի շատ դնաց, փորձելա մտնի այդ դաշտի մեջ, որպեսզի այդ մրցակցությանը դիմանա, միակամ նստել եմ այդ դաշտ, ձեզ էլ է շատ հաճելի, մենք էլ շատ շնորհակալ եմ ես հաճելի զրույցի համար, կարծում եմ երկուստեք, ոչ միայն ձեզ, այլև ինձ շատ մեծ հաճույք պատճառեց ձեզ հետ շփվելը, ու մենք լիքը բան ունենք անել միասին, կարևորը դա է։